Բոլորը նրանց, ովքեր այսօր հեռուստացույցների առջև հետևում են մեր ծրագրին, շնորհավորում ենք։ Հարգելի բարեկամներ, բարի երեկո։ Եթերում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ՄԱՄԼՕ կենտրոնի զինուշ ծրագիրն է։ Բարի երեկո, եթերում զինուշ ծրագրի հերթական թողարկումն է, որն այս անգամ սկսում ենք մի ուրախալի լուրով։ Այսօր Պաշտպանության նախարարության լրատվության և քարոշչության վարչության զինուշ հաղորդաշարը առաջարկում է հետադարձ հայացքով անդրադառնալ 1997-ի կարևորագույն բանակային իրադարձություններին։ Եթերում Պաշտպանության նախարարության լրատվության և քարոշչության վարչության զինուշ ծրագրի կիրակնօրյա թողարկումն է։ Բարի օր։ Եթերում Պաշտպանության նախարարության տեղեկատվության վարչության զինուշ ծրագրի շաբաթօրյա թողարկումն է։ Բարև ձեզ։ Զինուշ հեռուստացրագրի կիրակնօրյա թողարկումն է։ Բարև ձեզ։ Եթերում Պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության զինուշ հեռուստացրագրի կիրակնօրյա թողարկումն է։ Բարև ձեզ։ Եթերում Պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության զինուշ հեռուստացրագրի կիրակնօրյա թողարկումն է։ Եթերում զինուշն է, բարի երեկո, սա ոչ միայն տոնական, այլև հոբելյանական թողարկում է։ Զինուշ հաղորդաշարը 25 տարեկան է։ Հայաստանի հեռուստատեսության երևի թե ամենահին հաղորդաշարերից մեկը, ուղիղ 1-րդ դար 1993-ից մինչև այսօր զինուշը սիրով և նվիրումով ներկայացնում է բանակային կյանքը։ Այդ ընթացքում ամբողջ սերունդներ են մեծացել, փոխվել են հաղորդաշարի դեմքերն ու մոտեցումը, և դա օրինաչափ է։ Հեռուստանախագիծն էլ բանակի ու կյանքի պես առաջ է շարժվում, բայց անկախ ամենից կա մի բան, որն անփոփոխ է։ Զինուժի նպատակը այն է ներկայացնել բանակային անցուդարձը, զինված ուժերում իրականացվող փոփոխությունները և ամենակարևորը ներկայացնել մարդկանց, որոնք իրականացնում են ամենակարևոր առաքելությունը՝ ծառայմեն հայրենիքին, ապահովելով մեր պետության ու ժողովրդի խաղաղությունն ու անվտանգությունը։ Եվ այսպես նախ այն ամենը, ինչի մասին կպատմենք ու կցուցադրենք արդեն 4-րդ դարյա կենսագրություն ունեցող զինուժի այս թողարկմանը, գլխավոր թեմաները համառոտ և մեկ տեսաշարով։ Ամանորը մարտական դիրքում նախագահ Սարգսյանի շնորհավորանքն ու բարեմաղթանքը մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողներին։ Հատուկ ռեպորտաժ առաջին գծից զինուժի նկարանող խումբն ամանորը դիմավորել է դիրքերում հայրենիքի սահմանների պաշտպանությունն իրականացնող զինծառայողների հետ։ 2017-ը որպես ազգբանակի ազդարարման և բարեփոխումների տարի զինուժն ամփոփում է գերատեսչության կատարած աշխատանքն ու ներկայացնում այն ծրագրերը, որոնք իրականություն կդառնան առաջիկայում։ Մենք ամփոփում ենք նաև պաշտպանական արտաքին և ներքին քաղաքական տարին, ներկայացնում բանակային գլխավոր թեմաները բանակցություններից մինչև զորավարժություններ, որոնց նպատակը անվտանգության ապահովումն է և բանակի առաջընթացը։ Դեկտեմբերի 31-ին ամանորի ժամեր առաջ ավանդույթի համաձայն նախագահ Սարգսյանը ամենայն հայոց կաթողիկոսի ու պաշտպանության նախարարի ուղեկցությամբ այցելել էր մարտական դիրքեր, տոնական սեղանի շուրջ զրուցել դիրքապահ զինծառայողների հետ, ինչպես նաև պարգևատրել ծառայության մեջ աչքի ընկածներին։ Այսի ընթացքում հանրապետության նախագահը եղել է նաև սահմանամերձ Պառավակար համայնքում։ Շնորհավորում եմ բոլորին ամանորի և Սուրբ Սննդյան կապակցության, մաղթում եմ բոլորին, որպեսզի լինի խաղաղության և երջանկության հաջողությունների տարի։ Ցանկանում եմ, որ այս տարի հաջողակ տարի լինի երկրին խաղաղություն, մեր ժողովրդին էլ հաջողություններ, ամենալավն ու բարին։ Խաղաղության մարտիկները խաղաղության մաղթանքով ու նոր հաջողությունների սպասումով դիմավորում են 2018-ը։ Տղաները ամփոփում են 2017-ը բանակում, նշում ձեռքբերումները, կարգապահության ու բարեխիղճ ծառայության համար ստացած պարգևները։ Հերթական ու ամենապարտավորեցնողն էլ տարեվերջյան խրախուսումն է զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարի կողմից։ Ինձ համար պարտավորեցնող էր, քանի որ ես ճանաչվել եմ լավագույն մարտական հերթապահություն կատարող զինվոր։ Ինձ համար շատ պարտավորեցնող է ստանալ խրախուսանք երկրի նախագահի կողմից։ Ամեն ինչ անելու եմ, որ հետագա ծառայության ընթացքում իմ ձեռված խնդիրը ավելի պատվով կատարեմ։ Պարոն նախագահին դիտարկման ժամանակակարգ կոմի շարժի նկատել դիքի Սահմանային իրադրության մասին զեկուցում է դիրքի դիտորդը, հանրապետության նախագահ անձամբ է դիտարկում, հետաքրքրվում զինծառայողի կենցաղով, մարտական հերթապահության կրման պայմաններով։ Դրա ծառայում է պաշտպանության բանակի մարտունի ստարայան
հիմա պաշտպանության նախարարի հրամանով որպես լավագույն զինծառայող գտնվում է արձակուրդում նոր տարին դիմավորումը տունը։ Պետական սահմանի այս հատվածը ևս հագեցած է տեսադիտարկման ժամանակակից համակարգերով։ Նախագահ Սարգսյանին ներկայացվում է տեղանքը, ապա դիտարկվող ուղղությունները։ Նախ թեի ապա տոնական սեղանի շուրջ շնորհավորանքներ ու բարեմաղթանքներ են հանրապետության նախագահը, ամենայն հայոց կաթողիկոսը, պաշտպանության նախարարն ու գլխավոր շտաբի պետը զրուցում ու ճաշում են զինծառայողների հետ։ Բաժակ բարձրացնում հայ զինվորի խաղաղ ծառայության ու այն մարդկանց համար, ովքեր ոգեշնչում ու քաջալերում են զինծառայողներին, պատվով կատարելու իրենց նվիրական առաքելությունը։ Իսկ հարմարել չի էլի, որ ասենք ապրեք դուք, որ մեր սահմանը պաշտպանեք, ասենք որ դուք քաջեք, արդեն ժամանակ է ամբողջ ապացուցելու։ Ուզում եմ ուղղակի, որպեսզի ձեր հավատը մշտապես գնալով ամրանա։ Հավատը ոչ միայն եկեղեցական առումով, այլ հավատը մեր երկրի ապագայի նկատմամբ, մեր ժողովրդի ապագայի նկատմամբ և այն գործի նկատմամբ, որի հիմնական դերակատարները դուք եք։ Եվ եթե մենք կարողանանք ես հետ միասին մի ժամանակահատված էլ լրջորեն աշխատենք, ապա գալու ենք հասնենք այն սիմականդակի, երբ արդեն կարող ենք ասել, որ ոչ թե համեմատության մեջ, այլ բացարձակ առումով մենք շատ մարդունակ և ամուր բանակ ենք։ Սահմանամերձ Պարավակար համայնքում տոնական օրերն անցնում են բարձր տրամադրությամբ ու մեծ ոգևորությամբ։ Գյուղում ավանդույթ կա, տարեմուտի օրը մեծ թե փոքր, բոլորը հավաքվում են համայնքապետարանի բակում, երգով ու պարով դիմավորում նոր տարվա գալուստը։ Թեև հակառակորդի հենակետերը գյուղի հենց գլխավերևում են, սակայն ինչպես պարավակարցիներն են նշում, իրենց համայնքը մարտունակ է ու մարտնչող, հայրենի հողի նվիրվածությունն էլ օրինաչափություն բոլորի համար։ Շատ ենք սիրում մեր համայնք, շատ անչափ։ Մեր համայնքի նման գեղեցիկ տեղ ու լավ տեղ չկա, ամենալավը մեր սահմանն է։ Եթե խաղաղ լինի մեր աշխարհը, մեր սահմանները պաշտպանված լինեն, անպայման 18 թիվը լավ կլինի, հույսով ենք։ Ոչ սահմանում խաղաղություն տիրի, մեր զինվորը ուժեղ լինի, կամուր լինի, կանգնած լինի, մենք էլ այստեղ մեր հող ու ջրում ազատ, հանգիստ քնենք, արարենք, ստեղծենք։ Պարավակարցում բնորոշ հյուրասիրությամբ էլ գյուղացիները դիմավորում են բարձրաստիճան հյուրերին։ Այստեղ նախագահ Սարգսյանի հետ հանդիպման են եկել ոչ միայն պարավակարի, այլև Վարագավան, Ներքին Ծաղկավան և Չինչին գյուղերի բնակիչները և սահմանամերձ համայնքների ղեկավարները։ Տոնական սեղանի շուրջ Սերժ Սարգսյանը գյուղացիներին վստահեցնում է, սահմանամերձ համայնքների խնդիրները մշտական ուշադրության կենտրոնում են։ Որոշները կլուծվեն առաջիկայում, կստեղծվեն նոր աշխատատեղեր, ավելի բարեկեցիկ կյանք ապահովելով սահմանամերձ շրջաններում ապրող մեր հայրենակիցներին։ Որոշակի աշխատատեղերի խնդիր մենք պայմանավորվեցինք, որ հատկապես կանանց համար այս տարվա ընթացքում կարող ենք անել։ Մենք պայմանավորվեցինք, որ որոշակի կենցաղային խնդիրներ կբարելավենք, որպեսզի մեր ապագան, մեր երեխաները ավելի առողջ մեծանան, մենք մեր պարտավորությունները կատարելու ենք։ Ուզում եմ բաժակ բարձրացնել, շնորհավորել ձեզ նոր տարվա կապակցությամբ։ Բոլորիդ մաղթել հաջողություն, բոլորիդ մաղթել առողջություն, բոլորիդ մաղթել ամուր կարճվածություն մեր նախնյաց հողին, բոլորիդ մաղթել ամուր հավատ, որ մեր երկրի ապագան, ձեր գյուղի ապագան, մարզի ապագան լինելու է շատ ավելի լավը։ Նախագահը, վեհապար հայրապետն ու պաշտպանության նախարարը պարավակարում նաև ծաղիկներ են խոնարել զոհված ազատամարտիկների հիշատակի նվիրված խաչքարին, մոմ վառել հարևանությամբ գտնվող մատուռում։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Ամանորը յուրահատուկ է հատկապես առաջնագծում կանգնած տղաների համար։ Մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողները մի կողմից աչալրջորեն հսկում են սահմանը, հետևում հակառակորդի ցանկացած շարժ, միևնույն ժամանակ մարտական տրամադրությամբ դիմավորում նոր տարին։ Հենց նրանց շնորհիվ է երկիրն ու ժողովուրդը խաղաղ պայմաններում տոնում ամանորը։ Իմ գործընկերները նույնպես նոր տարին դիմավորել են մարտական հենակետում հայրենիքի սահմանները անխախտ պահող հերոս տղաների հետ։ Երկու նոր տարի եմ տեսնելու ստեղ, 18-ը դարձել տեսնելու դուրսը,
շատ մեծ սպասումներ ունեմ։ Շարքային Արթուր Վանյանը զորակոչվել է անցյալ հունիսին, բազում նորակոչիկների պես հասցրել է անցնել ուսումնական փուլի, զորավարժությունների եւ զինվորական կյանքի թողոբոհով։ Սակայն խոստովանում է, ձմեռվա գալուն պես ամենից առավել հետաքրում էր, թե ինչպես է անցնում ամանորի զորամասում։ Ընկերներով, քիչ ընկերներով որոշել ենք, որ նորմալ զարդարենք, նորտավ աջերմություն հավաքենք, էլի ոնց որ օրինակ մեր տանը կասկածնեինք, այդպես կազմակերպեցինք, մի քանի հոգել հենց մեր հետ հավաքեցինք ու սկսեցինք զարդարելը։ Մի քանիսի մտահղացում առաջ դարձավ վարակիչ եւ շուտով ամբողջ վաշտը եւ զորամասը լցվեցին նոր տարվա պատրաստությունների հաճելի գործին։ Հարկավոր է զարդարել զորանոցն ու զորամասը եւ ամենակարևորը այնպես անել, որ զինվորական առօրյա ծառայության յուրաքանչյուր տար ողողված լինել ամանորյա տրամադրությամբ։ Ստեղ մեր անկյունում, փոքր անկյունում կազմակերպել են Բուխարին, որտեղ զարդեր են դրել տոնածառը, մեր նկարն են, որը զորավարությունների ժամանակ են նկարվել։ Վերևի նկարը լավագույն դասակն է գնդում, մեր դիվիզիոնի ղեկավարման դասակն է։ Այս նկարում մեր երկրորդ մարտոսն է, սպաներն են եւ առաջին մարտոսը։ Ամանորյա տրամադրություն սեփական ձեռքերով, այսպիսի ներկարգախոսը, որին հետևեց ամբողջ զորամասը, զորանոցի ամեն անկյունում մի հետարքի զարդարանք էր եւ ինչպես վստահեցնում են իրենց զինվորները, ինքնատիպ անկրկնելի։ Մենք մեր մտահղացումն է փուչիկները ընդհանուր զարդարանքները պատուանի մոտին օրիգինալ ձև են իշ կազմակերպել բամբակով, տենց պատրաստել են ավելի հետաքրքիր նվերներ են կազմակերպել, պատուանը գոքին դրել են փոքր օրիգինալ ձևի են որոշել, այս տոնածառի լույսերով, փայլերով գեղեցիկ սարքենք մեր ննջարանը։ Ամանորին ենք պատրաստում, մի քիչ ամանորյա տրամադրությունը բարձրացնում է ամեն ինչը տեսնելով։ Կա մրցակցություն մեր գնդի ներսում դիվիզիոնի եւ տանկային գումարտակի միջեւ։ Այդ մրցակցությունը ապահովելու համար այդպես լիք միջոցառումներ կա, որի ժամանակ փորձում ենք առաջինը մենք լինենք։ Հա, զարդարելու առումով փորձել ենք բոլոր միջոցներ դնել ու ամենալավը մենք ենք զարդարել, որ գնդում առաջի տեղը զբաղեցնենք։ Հենց այսպես ուրախ եւ տոնական թողոբոհի մեջ տղաները այսօրքերում պատրաստվում են դիմավորել նոր տարին, որը շատերի համար առաջինն է, իսկ ոմանց համար վերջինը զորամասում։ Արդեն ծառայում եմ 23 ամիս, մնացել է 25 օր։ Տիրայրին մնացել են հաշված օրեր միջ զորացրումը, սակայն զինվորական համազգեստով վերջին 25 օրերն անգամ կրծեր սերժանտն ու ապագա հոգեբանը չի ուզում ապարդյուն ծախսել։ Խորհուրդները տալիս նոր եկած ընկերներին համախմբում եւ սովորեցնում ծառայության փոքրիկ իմաստնությունները։ Նոր եկող տղաներին է խորհուրդ կտան, որ ամենակարևորը դուխով գան, ստե շատ լավ անցնեմ, իրանք ստե հաստատ ավելի լիքը բան են ձեր բերելու, կարևոր դառնալու են լավ տղամարդ, իրանց ծնողները հպարտ են լինելու իրանց համար։ Տոնական թողոբոհում տղաները նաև չեն մոռանում իրենց ընկերներին, որոնք ծառայում են այլ զորամասերում եւ ստորաբաժանումներում։ Արջին մաղթանքը նրանց, ովքեր դիրքերում են մարտական հերթապահության մեջ։ Բոլոր զինվորներին ու ընկերներին ընդհանուր հայ ազգին կմաղթեմ խաղաղություն ամենակարևորը։ Մեր բոլոր զինծառայող ընկերները լինեն առողջ, շատ չմտածեն, շուտ կհասնեն տուն։ Իրանց բոլորին բարևում եմ, ցանկանում եմ առողջ երջանիկ տարի։ Մինչ այդ դիրքերում տոնական պատրաստությունները լրիվ ուժի մեջ է մտել։ Ամանորից հաշված ժամեր առաջ բոլորը զբաղված են, ամեն մեկն իր կարևոր առաջադրանքն է կատարում, չմոռանալով առաջնայինը, սահմանի անխախտությունը։ Ինչպես ընտանիքի անդամներ, բոլորը մեկը մյուսին օգնելով, ուրախ տրամադրությամբ պատրաստվում ենք միասին նշելու ամանորը։ Իմ հայ ժողովուրդ, հանգիստ եղեք, քանի որ մենք գտնվելով դիրքերում, հասկանալով պահի կարևորությունը, պատրաստական եւ աչալուրջ կապահովենք ձեր ամանորյա բարձր տրամադրությունը։ Ամանորից հաշված րոպեներ առաջ միայն տղաները ավարտում են պատրաստությունը եւ բոլորը մի մարդու նման հավաքվում սեղանի շուրջը։ Միասին ու մեկ ընտանիքի պես հաշվում ակնթարթները միջնորդ 2018 թվականի գալուստով։ Առաջին կենացն արդեն ավանդական է, բայց ոչ շարքային, ընդհակառակը առաջնային եւ միշտ կարեւոր։ Զինծառայողները մեկ մարդու պես բարձրացնում են բաժակները եւ մաղթում խաղաղություն։ Բոլորին ցանկանում եմ ասաման երջանկություն եւ առողջություն։ Մենք էլ ձեզանով ենք ուրախանում, եթե դուք քաղաքացիական կյանքում ուրախ եք, մենք ստեղ ամուր կանգնած ենք սահմաններում եւ ուրախանում ենք ձեր ժպիտով եւ ձեր աջակցությամբ։ Ահա այսպես լինի դա զորամաս, հենակետ թե զորավարժան, տղաները մեկ ընտանիքի պես հաղթարում են դժվարությունները, ուրախանում, դիմավորում ամանորն ու սուրբ ծնունդը։ Ին ասացված կպնդում է, թե ինչպես տարին սկսես, այնպես էլ կշարունակվի։ Իսկ մեզ մնում է միայն կրկնել այդ օրվա հենակետի ավագի զեկույցի խոսքերը։ Իմ հերթապահության ընթացքում հակառակորդի կողմից որևէ խախտում չի նկատվել։ Արման Բարեմյան, Վահե Այվազյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։
2017-ը չափազանց կարևոր տարի էր պաշտպանական ամբողջ համակարգի համար։ Հայտարարվեց եւ կյանքի է կոչվում ազգբանակ հայեցակարգը, փոխվեց ինձարայությանն առնչվող օրենսդրությունը, հայտարարվեցին զինուժի բարեփոխումների առաջնահերթությունները։ Ուղությունները շատ են, ծրագրերը նույնպես, դրանց մի մասն արդեն մեկնարկել է, մյուսները գործի կդրվեն առաջիկա շաբաթների եւ ամիսների ընթացքում։ Թողարկման այս հատվածում ամփոփ ներկայացնում ենք, թե ինչպիսին էր 2017-ը զինված ուժերի համար եւ ինչ ծրագրեր են սպասվում 2018-ին։ Առաջին երկն ազգբանակի մասին, բոլորի կատարմամբ, բեմում, դահլիճում ու ամենուր, ճիշտ երկի բովանդակությամբ է, ազգբանակի մեղեդային տարբերակը ազգի եւ բանակի միասնությամբ։ Ցամեկ տարի առաջ էր բանակի տոնին, պրեմիերան էր ոչ միայն երկի, այլև կոնցեպտի, դրանից կես տարի անց ու այսօրվանից կես տարի առաջ հայտնվեց հաջորդը, ազգբանակ երկուսը։ Հայեցակարգն էլ երկերի պես բազմաժանր է, ազգբանակը նոր ձևաչափ է, կոչված և զորակոչված մեկ նպատակի, սա զինուժի 2017-ից որդեգրած նոր քաղաքականությունն է։ Ազգբանակ առաջին հերթին նշանակում է որակ։ Այդ որակի գլխավոր կրողը պետք է լինի ցանկացած բանակի ողնաշարը կազմող սպայական և ենթասպայական կազմը։ Հայ սպայի հրամանատարի կերպարը պետք է դառնա ուղղորդիչ մեր ողջ հասարակության համար։ Իր գործի իսկական նվիրյալ, պարկեշտ, կարգապա, իր և ենթակաների նկատմամբ պահանջկոտ, բանիմաց, մասնագիտական առումով հմուտ, իսկ կրթական առումով լայն գիտելիքների տերսպան պետք է դառնա մեր վաղվա բանակի ոչ միայն սիրված, այլև խորապես հարգված դեմքը։ Ավելի ուշ և ավելի ընդհանրական պաշտպանական ոլորտի ու նաև համապետական այս գաղափարի մասին խոսեց Հանրապետության առաջին դեմքը։ Զինուժի գերագույն գլխավոր հրամանատարը սահմանեց ազգբանակը որպես առաջընթացի և անվտանգության նոր և համալիր բանաձև։ Խաղաղ պայմաններում մենք ազգ այգեպան ենք, իսկ վտանգի պահին դառնում ենք ազգբանակ։ Ահա սա է մեր երկրի տերերի, երկրի մշակների և երկրի պաշտպանների հայեցակարգը։ Այդպես էլ արվեց, նշվեցին ուղությունները, սահմանվեց ժամանակացույցը, ամբողջությամբ փոխվեց պաշտպանությանը վերաբերող օրենսդրությունը։ Բազմաթիվ հարցեր են կարգավորվում զինված ծառայության անցնելու հետ կապված, տարկետման իրավունքների հետ կապված։ Պաշտպանական ոլորտին վերաբերող օրենքները միավորվեցին, փոխվեցին ու դարձան մեկը զինվորական ծառայության ու զինծառայողի կարգավիճակի մասին մեկ փաթեթով։ Սրանից էլ բխում է գերատեսչության կարճաժամկետ ու երկարաժամկետ ռազմավարությունը, առաջին հերթին ռազմակրթությունը։ Նոր օրենքը փոխեց նաև տարկետման բովանդակությունը, կրթության տարկետում կստանան նրանք, որոնք պայմանագիր կընկնեն պաշտպանության նախարարության հետ, կսովորեն, զուգահեռ ռազմական պատրաստություն կանցնեն, հետո կծառայեն լեյտենանտի ուսադիրով 3 տարի աշխատավարձով ու բոլոր արտոնություններից օգտվելով։ Սա պատիվ ունեմ ծրագրի համառոտ նկարագիրն է, որի մասնակիցները հայտնի կլինեն հուլիսին համարային զորակոչի ընթացքում։ Եթե դու ունես բարձրագույն կրթություն, գումարած դրան դու ստացել ես զինվորական պատրաստություն մեր առաջարկած ծրագրով, դու կարաս լինես տակտիկական ուղղակի հրամանատար, դասակ վարդ։ Ես եմ, սա այլ ընտրանքային ծառայության եւս մեկ օրինակ է, 2+1+1 ձևաչափով։ Այն կգործի հունվարից, Եռամիա ծառայության 7 ամիսը զինծառայողը կանցկացնի տանը, կստանա նվազագույնը 35,000 դրամ արձակուրդների համար եւ ավարտին պատվովճար 5 միլիոն դրամ։ Տալիս ենք հնարավորություն մեկ քայլ առաջ անել, մի փոքր ավելջանք դնելով, կամավոր նաև որոշելով, որ իրենք պատրաստ են այդպիսի ծառայության, դրա դիմաց ստանալ փոխհատուցման բավականին մրցունակ փաթեթ։ Ծրագրի մասնակիցները հայտնի են, նրանց մեկնման օրը նույնպես օրեր անց մեկ շարքով ու բարձր տրամադրությամբ կանցնեն այլ ընտրանքային ու իրենց համար չափազանց բախտորոշ ծառայության։ Սա նոր հնարավորություն է ծառայությունից վերադառնալ ոչ միայն հարուստ կենսափորձով, այլև կյանքի նոր փուլը նոր հնարավորություններով սկսելու երաշխիքով։ Ես եմ ծրագիրը շատ ողջունելի ծրագիր է և ես շատ ուրախ եմ, որ ինձ հնարավորություն է տրվել, որպեսզի ես էլ կարողանամ իմ ծառայություն անցնեմ ես եմ ծրագրով։ Ինձ գրավեց են հանգամանքը, որ 4 ամիս ու կես ենք ընդհանրապես ծառայելու, բայց լիքը ուրիշ բաներ կա դրա հետ մեկտեղ։ Ամենաշատը դուր եկա, որ կարող եմ տուն ձեռք բերեմ։
Եթե շանսը կա, քիչ օգտագործեն։ Բոլորս էլ ենթակայինք պարտադիր ծառայության, դա անհրաժեշտությունն է մեր պարտականությունը։ Այս ծրագրով անհրաժեշտ է եւ պարտականը համատեղվում է նաեւ շահավետի հետ։ Այս ծրագրերն արդեն հաստատված են կգործեն 2018-ից, մինչդեռ այդ ռազմակրթական առաջին ափդեյթն արդեն արվել է կրտսեր զինվորականների համար։ Սամոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժանի նոր հասցեն է։ Վարժանը դարձավ կրթահամալիր ու այս տարի տեղափոխվեց Դիլիջան, ցաներին ընձեռելով շենքային նոր պայմաններ, կրթական նոր ծրագիր ու հարթելով ճանապարհ դեպի բարձունք։ Մոնթե Մելքոնյան ռազմական վարժանը կլինի Հայաստանի լավագույն ավագ դպրոցը։ Վերաբացված կրթահամալիրում ազդարարվեց ևս մեկ ծրագիր՝ Թումո բանակը։ Այս աներին հնարավորություն է տալիս այցելել ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոն և սովորել։ Նոր ծրագրով Հանրապետության զորամասերի զինծառայողները համակարգչային դասեր են անցնում կենտրոնի մարզային մասնաճյուղերում։ Շուտով և համալիր ծրագրով կարդիականացվեն ռազմաուսումնական արդեն բարձրագույն հաստատությունները։ Ռազմական երկու համալսարանները կլինեն մեկ տեղում՝ հին համալիրում, նոր լուծումներով ու վերազինված, վերակառուցված միջավայրում։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանը հավակնում է դառնալ տարածաշրջանի լավագույն ռազմաուսումնական հաստատությունը կրթական ծրագրով ու ամբողջ գործիքակազմով։ Լինելու է լուսավոր շատ գեղեցիկ ճարտարապետական լուծումներով վերակառուցում շենքի։ Սոցիալական ապահովության մի ամբողջ փաթեթ է պատրաստված զինուժի սպաների համար։ Շաբաթ նրանց կներկայացվի սպաների համար հիպոտեկով բնակարան ձեռք բերելու ծրագիրը հատուկ պայմաններով ու պաշտպանության նախարարության աջակցությամբ։ Ձեռքբերում 100% միջոց իր կյանքում բնակարան ապահովելու, իրեն ընտանիքի համար բնակարան ապահովելու համար։ Սա նույնպես այս տարի ստեղծված ու եկող տարվա համար նախատեսված նախագիծ է։ Մինչև այդ 2017-ին լուծվեց զոհված և առաջին կարգի հաշմանդամություն ունեցող ու տարիներով բնակարանի սպասող ընտանիքների հարցը։ Նախագահը հանձնարարեց նրանց բնակարանով ապահովել 3 տարվա ընթացքում։ Պաշտպանության նախարարն առաջադրանքը կատարեց կես տարում։ 2017-ին սկսեց գործել զինծառայողների ապահովագրության հիմնադրամը, այն գումարը փոխանցում մարտական գործողությունների ընթացքում կամ հակառակորդի գնդակից զոհված, վիրավորված զինծառայողների ընտանիքներին։ Ստեղծվեց նաև կայքը 1000+.am-ը, այն իրական ժամանակում ներկայացնում է հարկերից և նվիրաբերությունից հավաքված շահառուներին հատուցված գումարը հիմնադրամի գործունեությունը։ Շատ կարևոր է, որ հիմնադրամի նկատմամբ մշտական հասարակության ուշադրությունը լինի և թափանցիկության տեսակետից և յուրաքանչյուր քաղաքացու վստահ լինելու տեսակետից, որ իր վճարած թե պարտադիր, թե կամավոր նվիրաբերությունները տեղ են հասնում, ծառայում են իրենց նպատակին, մենք պետք է ուղղակի կարողանանք վստահության այն շրջանակը ձևավորենք, որը հիմնադրամը մեզանից անկախ արդեն կապրեցնի իր բնականոն կյանքով և հնարավորություն կտա հետագայում, ինչպես պլանավորում էինք, կուտակել միջոցներ նաև նախկինում տեղի ունեցած դեպքերին որոշակի աջակցություն ցուցաբերելու համար։ Սոցիալական եւս մեկ ծրագիր է ավարտին մոտենում հաշմանդամություն ունեցող զինծառայողների համար գործող վերականգնողական կենտրոնը 2017-ին սկսեց արդիականացման ծրագիրը, այն կլինի նորոգված շենքում ժամանակակից եւ անհրաժեշտ սարքավորումներով։ Վերաբացումը շուտով է հունվարին բանակի տոնին։ Սարքերը ամրացվելու են առաստաղից, Zero G-ն մասնավորապես տեղ կախվելու են ամենաթանկ սարքը, որը թույլ է տալու վերևից, ուրեմն հենարան ունենալով բոլոր հնարավոր շարժումները չափագրել և նման սարքերով ամբողջ աշխարհում այսօր վերականգնում են ոչ միայն զինվորականներին, նաև հետ ինսուլտային վիճակներ և այլ տեսակի հենաշարժային խնդիրներ ունեցող մարդկանց։ Պաշտպանական ոլորտի ենթակառուցվածքները վերազինվում են նոր սարքերով, նորացվում, ցուցադրվում, մինչդեռ սպառազինության նոր խմբականակներն այնքան էլ հրապարակային չեն։ Դրանք ռազմական նշանակության միավորներ են, որոնք ներկրվում են Հայաստան դաշնակցային ու գործընկերային համաձայնագրերով։ Իրականում սա այս տարվա գլխավոր նորությունը չէ։ 2017-ին և ամենաբարձր մակարդակով հնչեց ուղերձը հանձնարարականը՝ ռազմարդյունաբերական համալիրն ամբողջությամբ ոտքի կանգնեցնել։ Սա ենթադրում է սպառազինության ոչ միայն հայրենական արտադրություն և կիրառում, այլև արտահանում սառազմարդյունաբերության զարգացման ծրագրի հիմնական ուղենիշն է։ Հայաստանը կարող է իր ուրույն տեղը զբաղեցնել ժամանակակից տեխնոլոգիաներ արտադրող և արտահանող երկրների շարքում։
Նախագահի հայտարարությունն արդեն իրականություն է Արցախում անցկացված զորավարժություններից հետո ցուցադրվեցին ռազմական նոր ու հայրենական արտադրության տեխնիկա։ Դրանք տեսախցիկների թիրախում չեն էլ լինի։ Մարտական հերթապահություն են իրականացնում, փորձը ցույց է տվել, որ չեն թերացել։ Ազգբանակի եւ անվտանգային հարցերի մասին խոսելիս զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը հայտարարեց ռազմական նոր շրջափուլի մասին՝ ստեղծել բանակի արդիականացման նոր ու հերանկարային 7-ամյա ծրագիր, զարգացնելով ու բարեփոխելով բոլոր ուղղությունները։ Նախագահ Սարգսյան ընդգծեց 2025-ին պետք է հասնել բացառիկ մակարդակի։ Բանակի արդիականացումը վերաբերում է եւ կազմակերպվածության մակարդակին, եւ զինատեսակներին, եւ զինվորականների սոցիալական հարցերին, այսինքն բանակի հետ կապված խնդիրների ողջ համալիրին։ Այս հանձնարարության ծրագրային մասը հայտնի կլինի հունվարի 28-ին, նախագահի սահմանաճամկետն է։ Այդ օրն էլ գերատեսչության ղեկավարը երկրի առաջնորդին ու հասարակությանը կներկայացնի 7 տարիների ռազմական մոդեռնացման պլատֆորմը, որի մի մասը սկսվել է։ Ռազմաարդյունաբերության ու նաև զինուժի մյուս ուղղությունները կմշակվեն նաև զինվորների առաջարկների հիման վրա։ Նախագահի, պաշտոնության նախարարի և ապրիլյան քարորյա պատերազմի մարտական գործողությունների մասնակիցների հետ հանդիպումից սկսվեց նոր ծրագիր։ Դիտակետի նպատակը բոլոր զորացրվածների կարծիքը, դիտարկումներն ու առաջարկները հավաքելն է։ Սկսվեց սոցիոլոգիական հարցում, այցելեցին ծառայությունն ավարտած տղաներին 60 հարց և պատասխան, բոլորն էլ անանուն, որի արդյունքները գրեթե հայտնի են, մի մասը հրապարակման ենթակա չէ, վերլուծությունների համար մի մասն էլ կհրապարակվի առաջիկայում ամբողջ փաթեթով։ Հետարքիր փաստարկ են բերում, որ ցանկանում են իրենց տեսածով օգնել, որ բանակը բարեփոխվի, որպեսզի իրենց հետո եկող սերունդը կամ իրենց ընկերները, իրենց փոքր եղբայրները ավելի լավ բանակում ծառայեն։ Հաջորդ չափած զորակոչ է ձմեռային հերթափոխի մեկնելու ու ծառայությունն ավարտելու շրջանը։ Մի մասի համար ամանորը վերջինն էր բանակում, մյուսների համար վերջինը բանակից առաջ։ Այս զորակոչն էլ կանցկացվի նախորդ անգամ հնչած հայտարարություններով, սնունդ չվերցնել, այնտեղ կսպասարկեն։ Հագնվել տակ հավաքականում կհանդերձավորեն, քաղաքացիական հագուստը տեղում կփոխանցեն ծնողին, և գլխավորը ծառայության վայրն ընտրել վիճակահանության բոլորի ու հատկապես ծնողների աչքի առաջ։ Սրանք 2017-ին ազդարարված բանակային առանցքային ուղություններն են, որոնք կյանքի կկոչվեն երկարատև աշխատանքի արդյունքում, ամիսներ ու գուցե տարիներ անց։ Դրա պատասխանատուն ոլորտի ղեկավարներն են ու ծրագրերի իրականացնողները, որոնց հիմնական առաքելությունը սահմանն անառիկ պահելն է, դիրքապահի համար անվտանգ պաշտպանությունն ապահովելը և պատրաստ լինելը ցանկացած սցենարի դեպքում։ Այս ամենի մասին ամփոփիչ ելույթով ու արձանագրված հաջողությունների ամբողջական փաթեթով կխոսի գերատեսչության ղեկավարը բանակի տոնին։ Հունվարի 28-ը նախորդ ծրագրերի վերջնաժամկետն է, նորերի սկիզբը և այսպես ամեն տարի։ Դավիթ Դավթյան, Զինուժ։ 2017-ի հոկտեմբերի 24-ին Սերժ Սարգսյանը Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի կրթական նոր ծրագրի մեկնարկ ազդարարող նիստի ընթացքում Պաշտպանության նախարարին հանձնարարել էր մշակել բանակի արդիականացման 7-ամյա ծրագիր, որով նախատեսվում է որակական նոր բացառիկ մակարդակի վրա դնել զինված ուժերի կառավարման համակարգի արդյունավետությունը, զինուժի պատրաստության և մարտունակության աստիճանը։ Ծրագիրն արդեն գրեթե պատրաստ է, նախագիծն այս օրերին ակտիվ քննարկումների փուլում է գտնվում։ Հունվարի 4-ին Պաշտպանական համակարգի ղեկավար կազմը Պաշտպանության բանակի ներկայացուցիչների մասնակցությամբ ամփոփում էր արդիականացման փաթեթը։ Նախորդին ծրագիրը քննարկման են ներկայացվել նաև փորձագիտական շրջանակներին։ Շատ կարևորում ենք այս քննարկումը պարզ պատճառով, որովհետև առաջին անգամ իրականում մեր երկրում երկարամյա զարգացման ծրագիր է քննարկում և ներդրվում մեկ ոլորտի համար, մեր համար չափազանց կարևոր խնդիր լուծող ծրագիր, որովհետև սահմանափակ ռեսուրսների պարագայում և մեծ խնդիր ունենալով չափազանց կարևոր է, որ այդ ռեսուրսների պլանավորումը և դրանց իրացումը իրականացվի մտածված ձևով ծառայի մեկ նպատակի։ Եթե մենք խոսում ենք ազգբանակի մասին, մենք պարտավոր ենք նշենք, որ մենք պարտավոր ենք օգտագործել ամբողջ այն պոտենցիալը, որը հասարակությունում կա։ Իսկ այդ պոտենցիալը ոչ միայն պաշտպանական գերատեսչությունում է։ Շատ կարևոր է, որ մենք կարողանանք իսկապես տարբեր տեսլականներ դնենք ժամանակահատվածում, փորձենք հասնենք, փորձենք միշտ դիտարկում անենք, հետադարձ կապով ապահովենք, հասկանանք ճիշտ ուղու վրա ենք զարգանում, որտեղ պետք է ինչ փոփոխություններ անենք։ Սա խորհրդարանական համակարգին անցնելու շեմին շատ կարևոր մի ազդակ է, որը ուղղված է համակարգելու
մեր պաշտպանության եւ անվտանգության խնդիրների ամբողջ համախումբը։ Նոր սահմանադրության պարագայում բնականաբար պետք էր մեզ արդիական պաշտպանական համակարգ, ինչին ուղղված է այս ծրագիրը։ Դա բնականաբար մեր ռազմական ուժերին եւ մեր ռազմական տնտեսության ձևավորման, ինչպես նաեւ ռազմաարդյունաբերական համալիրի կայացման համար կլինի կարեւորագույն փաստաթուղթ։ 2017-ը պաշտպանական քաղաքականության առումով նույնպես կարևոր էր նախարարի արտագնահ այցերի խիտ օրակարգով, գործընկերների հետ հանդիպումներով ու փոխգործակցության խորացման վերաբերյալ նոր պայմանավորվածություններով։ Նախարար Սարգսյանը նախորդ տարի եղավ Ասիայում, Մերձավոր Արևելքում, Եվրոպայում, Հյուսիսային Ամերիկայում, այցելեց ինչպես ավանդական դաշնակից պետություններ, այնպես էլ երկրներ, որոնց հետ փոխգործակցությունը զարգացման փուլում է գտնվում։ թվականի հունվարին Իրանի Իսլամական Հանրապետության Պաշտպանության և Զինված Ուժերի Աջակցման նախարար Խոսեին Դեհխան հերավերով Վիգեն Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը եղավ Իրանում։ Այսի շրջանակում քննարկվեցին պաշտպանական ոլորտում համագործակցության զարգացման հեռանկարները։ Ընդգծելով հայ-իրանական հարաբերությունների բարձր մակարդակը, երկու պետությունների պաշտպանական գերատեսչությունների ղեկավարները երկկողմ հարաբերություններն ընդլայնելու և զարգացնելու պատրաստակամություն են հայտնել։ Հայ-իրանական համագործակցությունը զարգանում է տնտեսության ամենատարբեր ճյուղերում, սակայն ընդհանուր մարտահրավերներին դիմակայելու անհրաժեշտությունը պարտադրում է կոնկրետ քայլերի դիմել՝ ակտիվացնելու համագործակցությունը պաշտպանական ոլորտում, այդ թվում նաև ռազմաարդյունաբերության հետ կապված հարցերում։ Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը փետրվարին մեկնեց Գերմանիայի Դաշնային Հանրապետություն մասնակցելու Մյունխենի անվտանգության համաժողովին։ Դրա շրջանակներում Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը հանդիպում է ունեցել Մյունխենի երիտասարդ առաջնորդների ֆորումի մասնակիցների հետ, հանդադարձել է Հայաստանի պաշտպանական համակարգին, տարածաշրջանային զարգացումներին, ինչպես նաև Արցախյան հակամարտությանը։ Նույն օրը մի շարք երկկողմ հանդիպումներ, մասնավորապես Կասպերսկի լաբորատորիաներ ընկերության հիմնադիր ղեկավար Եվգենի Կասպերսկի, Լիտվայի ազգային պաշտպանության նախարար Ռայմունդաս Կարոբլիսի, Լեհաստանի ազգային պաշտպանության նախարար Անատոլի Մաչի Երևիչի, Չեխիայի պաշտպանության նախարար Մարտին Ստրոպնիցկու, Լիբանանի պաշտպանության նախարար Յակուբ Սարաֆի հետ։ Ապրիլին Վիգեն Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը մեկնեց Մոսկվա, մասնակցելու միջազգային անվտանգության 6-րդ համաժողովին։ Հայաստանի Հանրապետության պաշտպանական գերատեսչության ղեկավարը Մոսկովյան համաժողովին հանդես եկավ ընդարձակ ելույթով, ինչպես նաև նախատեսված էին հանդիպումներ այլ երկրների պաշտոնակիցների հետ։ Մասնավորապես շարունակվեցին քննարկումները Իրանի հետ ռազմատեխնիկական համագործակցությունը խորացնելու շուրջ, եւս մեկ անգամ փաստվեց, որ Արցախյան հիմնախնդիրը ռազմական լուծում չունի։ Նաև պայմանավորվածություն ձեռքբերվեց սերբ գործընկերոջ հետ, որ շփումներն առավել ինտենսիվ պետք է դառնան՝ տեսանելի եւ շոշափելի արդյունքների ակնկալիքով։ Հայ-կիպրական համագործակցությանը նոր թափ ու շունչ հաղորդելու համար անչափ կարևոր էր պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի գլխավորած պատվիրակության մայիսյան այցը Կիպրոսի Հանրապետություն։ Երկու երկրներն էլ բախվում են մարտահրավերների, որոնց առանցքում միևնույն երկրներն են՝ Թուրքիան և Ադրբեջանը։ Հայաստանն ու Կիպրոսը պայմանավորվում են ակտիվացնել շփումները պաշտպանական ոլորտում։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտոնական այցը Կիպրոս առաջինն էր վերջին 15 տարիների ընթացքում։ Հանդիպումներ Կիպրոսի նախագահ Նիկոս Անաստասիադիսի խորհրդարանի ղեկավարի Արտաքին քաղաքականության գերատեսչության ղեկավարի հետ, որոնց գլխավոր թեման մեկն էր՝ երկու եղբայրական ժողովուրդները, որոնք հազարամյակների միասնական ճանապարհ են անցել, հիմա էլ ընդհանուր մարտահրավերներ ունեն, կարող են և պետք է առաջ շարժվեն կողք կողքի միասին, և այս հարցում առարկություններ չկան։
Հայաստանն ու Չինաստանը խորացնում են համագործակցությունը պաշտպանական ոլորտում, հայտարարելով երկու երկրների զինված ուժերի միջև հարաբերությունների նոր փուլը։ Նախարար Սարգսյանի սեպտեմբերին Չինաստան կատարած այցը երկու երկրների փոխգործակցության նոր փուլի ազդարարումն էր։ Հայաստանի եւ Չինաստանի պաշտպանության նախարարների հանդիպումն անցավ ջերմ եւ կարոցողական մթնոլորտում։ Փոխադարձ շփումների ինտենսիվացում, միշակ միասնական ծրագրերի իրականացում, ռազմակրթական հնարավորությունների ընդլայնում եւ այլ պայմանավորվածություններ, որոնք ձեռք բերվեցին նախարարների հանդիպման արդյունքում։ Վերջում համաձայնագրի ստորագրում, որով Չինաստանը հերթական 10 միլիոն յուան անհատույց օգնություն ցուցաբերեց Հայաստանի պաշտպանական ոլորտին։ Նոյեմբերին Միացյալ Նահանգներ այցի շրջանակում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի գլխավորած պատվիրակությունն այցելել է Լոս Անջելեսի Կալիֆոռնիայի համալսարան։ Աշխարհի լավագույն համալսարանների շարքին դասվող կրթօջախի Լասկին հանրային կապերի դպրոցի սաների և դասախոսական կազմի առջև Հայաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարը հանդես է եկել հանրային առաջնորդության մասին դասախոսությամբ։ Վիգեն Սարգսյանը ներկայացրել է նաև Հայաստանի բանակաշինության և այս փուլում իրականացվող լայնածավալ բարեփոխումների ընթացքը, մասնավորապես ազգ բանակ հայեցակարգն ու դրան ներդրումը հանրային կյանքի ամենատարբեր ոլորտներում։ Միացյալ Նահանգներից Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի գլխավորած պատվիրակությունը մեկնել է Կանադա, մասնակցելու Վանկուվերում կայանալիք ՄԱԿ-ի խաղաղարարության նախարարական համաժողովին։ Այս ձևաչափով անցկացվող համաժողովը խաղաղարարությանը նվիրված խոշորագույն հավաքն է, որին մասնակցում է շուրջ 80 երկրների ավելի քան 500 ներկայացուցիչ։ Վիգեն Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը Վանկուվերից մեկնեց Մոնրեալ։ Հայաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարը հյուրընկալվեց Կանադայի Սան-Ժեն թագավորական ռազմական քոլեջում։ Կրթօջախի ղեկավարությունը Վիգեն Սարգսյանին ծանոթացրել է քոլեջի հարուստ պատմությանն ու ավանդույթներին, ներկայացրել կրթական գործընթացն ու դրա առանձնահատկությունները։ Նոյեմբերի վերջին պաշտպանական գերատեսչության ղեկավարի այցն էր Բելարուսի Հանրապետություն։ Բելարուսի պաշտպանության նախարար գեներալ լեյտենանտ Անդրեյ Ռավկովը համոզմունք է հայտնել, որ Հայաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարի այցը խթան կհանդիսանա երկկողմ հարաբերությունների զարգացման գործում։ Ըստ Անդրեյ Ռավկովի, հայ-բելարուսական հարաբերությունները հիմնված են փոխադարձ վստահության, հարգանքի և ժողովուրդների միջև անխախ բարեկամության վրա, իսկ փոխգործակցությունը պաշտպանական ոլորտում կայացման փուլից անցում է կատարում երկարաժամկետ ու փոխշահավետ համագործակցության փուլ։ Հանդիպման Մարտին Հայաստանի Հանրապետության եւ Բելարուսի Հանրապետության պաշտպանության նախարարները ստորագրել են մի շարք փաստաթղթեր, այդ թվում նաեւ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության եւ Բելարուսի Հանրապետության պաշտպանության նախարարության միջև համագործակցության 2018 թվականի ծրագիրը։ Տարին ակտիվ էր նաև զորքերի մարտական պատրաստության առումով, անցկացվեցին նախատեսված բոլոր վարժանքներն ու մարզումները, որոնցից գլխավորը մարտական եղբայրություն բազմած զորավարժություններ ՀԱՊԿ երկրների զինված ուժերի ստորաբաժանումների մասնակցությամբ։ ՀԱՊԿ անդամ պետությունների ավելի քան 2500 զինծառայող, շուրջ 500 միավոր սպառազինություն և ռազմական տեխնիկա, այդ թվում 25 ավիացիոն միջոցներ և թռչող սարքեր։ Հանցած 2017 թվականի ամենալայնամասշտաբ զորավարությունը անցկացվեց Աշնանը։ Օպերատիվ արձագանքման հավաքական ուժերի, Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի միացյալ խմբավորման ստորաբաժանումների մարտական եղբայրություն 2017 զորավարության շրջանակում անցկացվեցին միանգամից երկու որոնում և փոխգործակցություն 2017 վարժանքները։ Զինազնակազմի և ներգրաված պետությունների քանակով աննախադեպ այս զորավարության անցկացման վայրը Մարշալ Բաղրամյանի անվան զորավարժանն էր։ Նպատակը ՀԱՊԿ անդամ պետությունների անկախության և տարածքային ամբողջականության պաշտպանությունն իրականացնող ռազմական ստորաբաժանումների մարզումն ու ռազմական փոխգործակցության ամրապնդումն էր։ Проводимые совместные учения ՀԱՊԿ օպերատիվ արձագանքման հավաքական ուժերի հրամկազմերի Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի զորքերի միացյալ խմբավորման ստորաբաժանումների կողմից համատեղ անցկացված մարտական եղբայրություն 2017 զորավարժությունը միտված է բարձրացնելու հավաքական ուժերի մարտական պատրաստության մակարդակը։ Առաջինն անցկացվեց որոնում 2017 զորավարությունը։ Ամեն ինչ պայմանական էր, սակայն ժամանակակից մարտահրավերներին առավելագույնս համապատասխանեցված։ Հետախույզները զննում էին տեղանքը, ուշադրության կենտրոնում պահելով հակառակորդի շարժը և անօթաչուներով որոշում հակարձակման ուղղությունները։ Րոպեների ընթացքում անձնակազմը արագ կողնորոշվում և մի քանի ուղղությամբ հարվածներ է հասցնում։
կատարեցինք մեր արջև դրած խնդիրը ու դուրս եկանք պատվով բոլորս։ Հոկտեմբերի 13-ին էլ տրվեց մարտական եղբայրություն 2017 զորավարության վճռական փուլի մեկնարկը։ Համատեղ զորավարության եզրափակիչ փուլի ընթացքում մասնակից պետությունների օդատեսանտային խմբերը, մոտորաձգային ստորաբաժանումները, ռետանին, ավիացիան, հատուկ նշանակության ուժերը և մյուս ստորաբաժանումները իրականացրին առաջադրված խնդիրները։ Համատեղ գործողությունների արդյունքում խոսվեցին պայմանական հակառակորդի բոլոր թիրախները։ Միացյալ զորախմբերի կազմում մեր զորքերի գնահատականը գնահատվեց բարձր, և փոխհամագործակցությունը կազմակերպվեց բարձր մակարդակով։ Առաջին հերթին նշեմ, որ Միացյալ ուժերի ղեկավար մարմինը որոշումների կայացման և խնդրադրումների առումով գործեց անչափ ներդաշնակ։ Զորավարժությունն անցավ բարձր մակարդակով։ Գործակցություն 2017 զորավարության ղեկավար կազմի գնահատականն է։ ՀԱՊԿ օպերատիվ արձագանքման հավաքական ուժերը միասնական և ներդաշնակ գործողություններով պատրաստ են դիմակայելու հնարավոր սպառնալիքներին, համարժեք պատասխան տալու հավանական հակառակորդներին։ Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը այս արդիվ ընդգծեց, որ համատեղ լուծելով զորավարության ընթացքում առաջադրված խնդիրները, արագարձականքման Միացյալ ուժերը վերահաստատեցին իրենց արհեստավարությունն ու անհրաժեշտության դեպքում միմյանց ռազմական աջակցություն ցուցաբերելու պատրաստակամությունը։ Մենք շարունակելու ենք այս աշխատանքը ՀԱՊԿ-ի շրջանակներում մեր փոխգործակցությունը Հայաստանի անվտանգության համակարգի կարևորագույն բաղադրիչներից է և մենք միշտ հանդես ենք եկել, որպես այդ փոխգործակցությունը առաջ մղող և դրա մեջ լրացուցիչ բովանդակություն ներբերող պետություն։ Կարծում եմ դա իրոք ուղղակիորեն բխում է ոչ միայն մեր միջազգային պարտավորություններից, այլ մեր անվտանգային խնդիրներից և շահերից։ Հատական աշխատանքը թույլատրում է։ Անցած տարին առանձնացավ նաև հակաօդային պաշտպանության զինծառայողների համար։ Վերջիններս ներգրավեցին զորատեսակի մարտական պատրաստակամության վեստուգման եռափուլ ստուգատեսում։ Դրա առաջին փուլի շրջանակում հայկական զենիթարտիլային ստորաբաժանումները ընդգրկվեցին Ռուսաստանի Դաշնության Աշուլուկ զորավարժանում ԱՊՀ անդամպետությունների մասնակցությամբ անցկացված մարտական ընկերակցություն 2017 համատեղ զորավարությանը։ Զորավարության նպատակն էր համատեղ խմբավորման կազմում հրամանատարներին և շտաբերին փոխանցել զորքերի կառավարման գործնական հմտություններ, մարտական գործողությունների ժամանակ հղկել ԱՊՀ երկրների հակաօդային պաշտպանության զորքերի համատեղ աշխատանքը, ուսումնասիրել ու վերացնել համագործակցության ընթացքում նկատված թերությունները։ Մարտական ընկերակցություն 2017 զորավարության շրջանակում հայկական երկու ստորաբաժանումներն էլ ստացան գերազանց գնահատականներ, քանի որ խոցել էին ոչ միայն իրենց, այլև մասնակից այլ պետությունների թիրախները։ Մարտական պատրաստության բարձր արդյունքներ գրանցեցին հայկական զենիթահրթիռային հաշվարկները, ինչպես նաև մյուս մասնակից երկրների ստորաբաժանումները։ Զինամթերքը սպառված է, օդային և ցամաքային թիրախները խոցված են։ Ընդհանուր գնահատականն է գերազանց։ Զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորքերի եռափուլ վարժանքների երկրորդ և երրորդ փուլերը անցկացվեցին Հայաստանի Հանրապետությունում։ Եվ եթե երկրորդ փուլին ներգրավված էին հակաօդային պաշտպանության համահավաք ստորաբաժանումները, ապա երրորդ ոչ պակաս պատասխանատու փուլի ընթացքում վերստուգվեց և ամրապնդվեց հակաօդային ստորաբաժանումների և ռազմական ավիացիայի փոխգործակցությունը, օդային մարտը միասնաբար վարելու ներդաշնակումը, ստուգվեց հակաօդային պաշտպանության և ավիացիայի փոխգործակցությունը։ 2017 թվականին իրենց արհեստավարությամբ ու մարտական պատրաստակամության բարձր աստիճանով միջազգային ասպարեզում աչքի ընկան նաև հայ խաղաղապահները։ Նախ հուլիսին խաղաղապահ բրիգադի ԶԱՌ ուսումնական կենտրոնում անցկացվեց խաղաղապահ գործողությունների սցենարով ծրագրված երրորդ զորավարություն, որն ուղեկցվեց զինված ուժերի ռազմաբժշկական վարչության դաշտային շարժական հոսպիտալի հյուսիսատլանտյան դաշինքի չափանիշներով առաջին մակարդակի գնահատմամբ։
Զորավարության ընթացքում հայկական զինված ուժերի շարժական դաշտային հոսպիտալը, որպես ռազմամշակական ինքնուրի միավոր, օպերատիվ կարողությունների հայեցակարգի շրջանակում գնահատվեց հյուսիսատլանտյան դաշնակի անպատասխան խմբի կողմից։ Որակավորման քննությունը բարեհաջող հանձնելով մեր ռազմական բժիշկները իրավունք ստացան ներգրավելու կոալիցիոն ուժերի կողմից աշխարհի հակամարտ գոտիներում իրականացվող մարդասիրական խաղապահ առաքելություններին։ Հայ խաղապահները լավագույնս հանդես եկան նաև Ղազախստանում անցկացված անխախտ եղբայրություն 2017 զորավարությունում։ Զորավարության գլխավոր խնդիրներից էր ՀԱՊԿ անդամ երկրների խաղապահ ուժերի միջև ձևավորել կոլեկտիվ աշխատանք, խաղապահ առաքելություն իրականացնելու ժամանակ համապնդելով փոխմբռնումն ու համագործակցությունը, հրամանատարական կազմի փորձի փոխանակումը խաղապահ առաքելության բոլոր մակարդակներում, խաղապահ ուժերի անձնակազմերի բարելավումը և համատեղ գործողությունների արդյունավետության բարձրացումը։ Թվականի տարեմուտին անցկացվեց զինված ուժերի կարևորագույն զորավարություններից մեկը։ Զորավարության սենարի համաձայն ճեղքերով պաշտպանական շրջանի առաջնագիծը հակառակորդ հանկարծակի անցել էր հարձակման։ Զորավարության ղեկավարի ազդանշանով Միացյալ Զորախումբը առկա բոլոր միջոցներով ուղիղ նշանառությամբ խոցում և կասեցնում է հակառակորդի առաջ շարժվող ստորաբաժանումները։ Այնուհետև անցնելով հակագրոհի և ճեղքերով հակառակորդի պաշտպանությունը, յուրային ստորաբաժանումները զբաղեցնում են բարենպաստ բնագիծ, հակառակորդը ճախճախված է, հայկական դիրքերը անսասան։ Զորավարության ակտիվ փուլի ավարտին գերագույն գլխավոր հրամանատարը մեկ անգամ ևս հիշեցրեց. գլխավորը մարտական ոգին է և շարունակական ուսումնառությունը։ Սպառազինությունը դառնում է զենք, երբ սպան ու զինվորը տիրապետում են այդ զենքին։ Ժամանակակից զինված ուժեր չի նշանակում միայն արդիական սպառազինություն, այլ նաև նշանակում է ունակություն, որը թույլ է տալիս այդ սպառազինությունը կիրառել ժամանակին և նրա ամբողջ ուժերությամբ։ Այսպիսով 2017 թվականը այսուհետ պատմություն է։ Անցկացված զորավարություններն ու տեսչական քննությունները այլ ավելի բարձրացրեցին մեր զորքերի մարտունակությունն ու անձնակազմի արհեստավորությունը, նոր, առավել բարձր շեմ առաջադրելով մեկնարկած 2018 թվականի համար։ Ներսես Սիվանյան, Զինուժ։ 2 օրից կմեկնարկի ձմեռային զորակոչը, հաջորդ շաբաթ ծառայության կմեկնեն այս տարվա առաջին զինակոչիկները։ Խաղաղ և անվտանգ ծառայություն մաղթենք նրանց։ Իսկ մենք ավարտում ենք Զինուժի հոբելյանական թողարկումը։ Շարունակեք հետևել բանակային անցուդարձին, նաև առցանց բաժանորդագրվեք YouTube-յան մերեջին և դիտեք մեր պատրաստած տեսանյութերը դրանց հրապարակման պահին։ Իսկ մենք զինվորական կարգապահությամբ կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, նույն տեղում և նույն ժամին։ Մնացեք խաղությամբ և մինչև նոր հանդիպում։